cesed hiç bez o bir belatır çokça Անոթա Ահ Իրանք եք մանգալի ձեզ է փողը չտվե թռելա Քո գործը չի որտեղ էսի չաս Այդ ցավը տանեմ Վրաս նստավ ավտոս թեբա քշի խորվիրա Հետո էլ թեբա փող չունեմ ես էլ ջղայնացա ասի չի գնա Կարո՞ղ գիտես քո փայ հարիֆն է Ավտոյա պլան եմ տալի տուն եմ պահում Մի բան փչանում ա Ինչի տերեմ որ ձերի քշեմ Իչացրել եմ Որտեղ էսի չաս ավելի կոնկրետ Սասուսի Դավիթ կայարան Մի 10 րոպե առաջ ճիշտ է հղի էր խիղճս տանջեց Բայց դե ես էլ այդ ցավը տանեմ, տուն եմ պահում, պլան եմ տալի, որ մինչև խորվիրա ձրի քշե իմ տեղը ով էր պլան։ Լավ, լավ, всё, հերիքա։ Ալո, Սիմոնյան, ուրեմն տաքսիստին բռնեցինք լիկային իջացրել ավտոկայան, Սասունցի Դավիթ ավտոկայան։ Սաղին ոտի ես անում, սաղ տարածքը ուսանում ես, կամերաները հատ-հատ նայում ես։ Գիտեմ, որ շատ դժվար է, բայց ինձ պետք է տակ հետքերով բռնեմ հանցագործին։ Դու գիտես, եթե բաց թողեցինք, էլ չենք կարա բռնենք։ Վերջ, հասկացան։ Կարապետյան գնացինք։ Չի, ես որ աչկովս էլ տեսնեմ չեմ հավատա։ Ահա, խնդրեմ, հաստորեն ես տան մեջ մենակ ես չեմ օպտիմիստ։ Հիմա ինչ, մտածվես կես խաղում եմ ես, ապա, մամ ասա, ծավը տան եմ, ասա դո լսի, ասա։ Ոստիկանները հարսիտ են փնտրում, աբոջա։ Վախ, մոր տարվերը միատ էլ դեղ դու թոխամի, միատ ասա թորս ոնց է։ Ոնց պտի լինի, վատ, Շատ վատ, աբո, շատ վատ, ընդե խրովել է արխես, ոչ մեկին չի ուզում տենա։ Ինձ էլ ասում պավ, ասում է, եթե թու ընտանիկը կանդվի, քո պատճառով արինելու, տեսար, տեսար մեր տնական դողա, տեսար ովա, տեսար մեր տնական դողա, պավ։ Ով է հետ կյադեմ։ Չգիտեմ, ինչ-որ միատ
Բենո։ Լավ, լիքան դրան որտեղից է ճանաչում։ Երևանցի է։ Անունով տղա է։ Արա, չի տեղավորվում ուղեղիս մեջ, չի տեղավորվում։ Ախր, լիքան ուր, սիրած պահերն ուր։ Այդ ինչ է։ Ներսից քանա է, դրսից սատանա։ Տեսա՞ր ես կա ժամանակ լիքան ով է եկու համար, կամ դարապես մեր համար ով է եկել։ Էդ իրա համեստ է դիա, հես շպիտով սաղի սխալպերը, ոտ ուզեց է վրծրել է, որ ուզեց է գնացել է, ինչ ուզեց է արել է։ Կղիս կոտոշները աճացրե, այտա, այտա լիքան։ Դունայի, դունայիսը ոնց է լիքան պատասխանտալու հերտո, ու էդ անասուն էր պատասխանտալու։ Սարո, չեմ հասկանում, ուզում ես այդ գյալ ու հարցերը լուծել։ Ինչ եմ անելու, մա թող ենեմ սեզ իրա մրանքից ֆրֆրա, հա, որ հետ էիցիսը խնդա։ Ուրախ ես չէ, որ կինդ սպանված է։ Սրանով աներս թողել։ Հա, բայց շեֆ, բոլորին զգուշացրու, որ էլ տուն չթողնեն։ Տանդ համար մի անհանգստացի։ Լավ մարդիկ վաղուց ես տուն չեն գալիս։ Դու կարևորը ձեռքերդ լավ լվա, թե չէ հեռվից հեռու երևում ա, որ արյունոտ են։ Թող, ես ինքս, ցանկություն չունեմ սրա այդ նույն օդը շնչեմ։ Ահ, ահ, ահ… Պետք է հիվանդանաս։ Պետք չի գոր, գնացինք։ Բայց շեֆ, վատան… Անխիղճ ես դու, դու մարդ չես։ Շեվ, բայց իրոք Նատալին վատ էր, հանկարծ երեխու մի բան չլինի։ Շունը կաղալով չի սատկի, դու ավելավա քեզ վերաբերող հարցերով զբաղվի։ Լիքան փախել է, ու եթե ոստիկանությունը չգտնի, ամբողջ պլանը ջուրը կընկնի։ Հա, բայց այդ մեզ օգուտ ավտոմատ կասկածյալից մեղադրյալ է դառնում։ Ինչ ես խոսում, ինձ պետք է, որ Լիքան բանտ նստի, ու ինչքան շուտ, այդքան լավ։ Ուրեմն տես, ոստիկանությունում մարդ ես ման գալիս, գտնում, որ Աթոյանի հետ կապ ունի կամ աշխատում ամոտը, դուրս ես գալիս այդ կանալի վրա, փող ես առաջարկում, որ ամեն ինչ, ամեն նորություն Լիկայի մասին մենք իմանանք։ Եղավ, լավ, շուտ արա, արագացրու։ Արի, ես քեզ հիվանդանոց կտանեմ։ Շեֆը տա կարգադրել։ Չէ, ինչի։ Համել շեֆը չգիտի, որ ես քեզ օգնում եմ։ Ու պետք էլ չի, որ իմանա։ Ես չեմ ուզում, որ դու իմ պատճառով պրոբլեմների մեջ ընկնես։ Համել
Արդեն շտապօգնություն կանչել։ Ես կզանգեմ, կանչը կչեղարկեմ։ Միչև շտապօգնությունը գա, ես քեզ հիվանդանոց կտամ։ Արի։ Շեֆի պահովել մի անհանգստացի։ Դաժե եթե գործից հանել ընձի, մեկա ես քեզ ես վիճակում չէի թողնի։ Քույրը տեր եկել, հղի է։ Տեսա։ Քեզ եմ մեղադրում մերի սպանության մեջ։ Ուրիշ բան չեմ սպասում ես։ Իսկ քո սիրուհին կարող եմ արդ սպանել։ Գորն ասում է, որ մամ, չի կարող, որ սխալած։ Սարո։ Սարո։ Ցավդ բանեմ, տղա ջան, արի այդ բանը մտքից թանի։ Այն մեղքից դեռ չես ազատվել։ Մեռնամ կյանքիդ նոր մեղք մի վերցրու վրդ։ Ինձ լսի, բալես չի կարելի այդպես։ Դու հասկանում ես, լիկալից դավաճանել են, դու հասկանում ես։ Հա, մարդ էլ ասպանել, բերդ կնստի իրա պատիժը կստանա, դու ինչ ես ուզում ձերքերը տարում նոտ ես։ Ասեք թե լիկալ նստեց, բայ տանասումը։ Ինչ է տանասումը, ինչ, արա չեմ ասկանում, հիմա նա քեզ ցավացրեց, դու իրան ես ուզում ցավացնել, հետո նրան բարեկամները գան մեզ վրա, մենք գնանք նրանց վրա, մի կաթիլ մեղր մեզ սարքում։ Ես եկ կնսուպ չեմ է, որ մի այդ իսկը պելի ուստել դեմ տան, ատես բան չի կարա լինի, ինձ ցավացնողին սոնգում ավոր եմ ցավացնելու։ Ցավատ տան եմ, լավ էլ անելու ես, ես էլ կողքիտ կանգնած եմ ալելու, ցավացնում, բայց ցավացնելու ուրիշ ձևեր կան, անենց կուլտուրական մզացրու, որ շունը ձեռից հաց չվերցնի։ Բա ինչ, ճիշտ ես ասեմ, բա գիտեր ձենց ոտը ստենց կարար հանգիստ տրորեր ու մարս էր։ Բա ինչ եմ անելու պատ, ունեն ինչ եմ անելու ես դիրպ։ Պասին է։ Ասա Սիմոնյան, լսում եմ։ Պատոյան, տեսա ձայնագրությունները, նայեցինք Լիկան Արտաշատի երթուղայինն է նստել։ Տես ու չդևեկացված է, հիմա որոնում է։ Շատ լավ է, ինչքան հնարավոր է շատ մարդ ուղարկեք, ինչքան շատ լինեն, այդքան շուտ կգտնենք։ Արդեն ուղարկել եմ։ Ապրես, կապի մեջ։
Դու ես։ Ես էլ ավտոյի ձենը լսեցի, ասեցի շշտամ ովա։ Ինչ ես գտել դեռ։ Չէ, շունը աչոցը գցեց, մտածեցի այգումա նայեցի, բայց ստեղ չէր։ Ահա, երևի կատու մատու է եղել։ Երևի։ Լավ դե դու արի այն կողմը, նայ, ես էլ այն կողմը, մինչև տղանքը հասնեմ։ Մնացին։ The V Company, նորաբաց կենտրոն, Գլենդելում, երկրում բացառիկ համարվող Cryotherapy, Novotor, Normatec Plus Pro և Cryoskin տեխնոլոգիաները մեկ կտուրի տակ. The V, խորը սառեցման և ուլտրակարմիր լույսի պրոցեդուրաների շնորհիվ ամենակարճ ժամանակում ամրապնդեք ձեր իմունային համակարգը, կարգավորեք արյան շրջանառությունը, ազատվեք մարմնի ցավերից, անցանկալի ճարպերից և կնճիրներից. The V Company, պահպանեք առողջությունը, գեղեցկությունը, երիտասարդությունը ու եղեք ինքնավստահ։ Սավոտանում եմ իլիջում, երնի տատին ոտենին, ախր սենց չել մի է, Էմիլ, ամբողջ ուրի ոչ հաց ես ուտում, ոչ խոսում ես տատիկի հետ, ինչ է արել տատիկ։ Էմիլի ջան, գնացեք իմ սենյակից։ Արևս, ինչ ուզես կեզ կարնեմ ծավը տանեմ, ուր ուզես կեզ կտանեմ, Արևս, ինչ ես ուզում ասա։ Չէ, չեմ ուզում։ Ախր մենք է շատ ենք սիրում ծավը տանեմ։ Դուք ոչ մեկին ես չեք սիրում, դուք ամբողջը կրկում եք ու գորում եք։ Էմիլի ջան, ատենց ինքան է լինում, գիտես, բոլոր պապաներն են մամաների վրա ջղայնանում են։ Ինչ ես խփում, տատի։ Լսի, Արևս, ես գիտեմ, որ դու շատ խելացի աղջիկ ես, դու ամեն ինչ հասկանում ես, չէ։ Մամա մի փոքր իրան լավ չի պահելու, ես ջղայնացել եմ մամայի վրա։ Դու գիտես, չէ, որ մարդիկ իրանց լավ չեն պահում, իրանց վրա ջղայնանում են։ Ես հիմա մամայի վրա մի փոքր ջղայնացել եմ, ու մաման էլ տուն չի գալու, Արևս։ Ոնց չի գալու։ Էմիլի ջան, սկզբում մի քիչ դժվար կլինի բալես, բայց ես կամ, պապան կա, ցավը տանեմ, հորքուրը կա, պապին, ավերնեմ ջանի։ Ախր մենք է շատ ենք սիրում, Արևը, ցավը տանեմ։ Շատ, շատ։ Լավ ջանիդ։ Գնացեք եմ ջանի, չեմ ուզում ձեզ տեսնեմ։ Արի տղես, արի, արի գնանք, հետո մի քիչ հետո կգանք էլի։ Լավ, ես ինչ անեմ այմա։ Ես ես են ուղսկտը ոնչ անեմ։ Ինչ կարաս, որ ինչ անես, երեխեն մորը կարոտելը։ Մորը, ինչ ես ասում այմ ամջան, են ինչ մեր, ենի որ լավ մեր էլ ինչ է, որ երեխա ունի։ Են ինչ հասկանում, ենի ոչ մեկին չի հարգում, ինչ ընտանիք, ինչ ամուսի, ինչ հարգում, ինչ պատի, ինչ երեխա։ Սարուջան, մի ասա, տենց ցավը տա,
Երեխուն համար մերը մնումը մեր, կապ չունինա ովա, ինչա արել։ Ես գիտեմ, ինքի մամաջին, քուրիսի սիրույնա։ Ով է ասել։ Ես գիտեմ։ Որտեղ ես գիտես։ Լսել եմ։ Լսեցի՞ր, մամ։ Դու չէ, դու լսեցի՞ր ես երեխուն։ Դե արի ու մի քշվի Սարո։ Սարո ջան, չկատաղես։ Չկատաղես, ցավը տանեմ, ժամանակը ամեն ինչ տեղը կգցի։ Չի ասում։ Մեռնի մաման ջանիդ, լսի ինչ եմ ասում։ Սարո։ Ինչ որ բան ճշտեցիր։ Հա, ճշտեցի շեֆ։ Ծանոթ ոստիկան կտա, ասաց որ Լիկայի հետքի վրա են դուրս եկել։ Բայց Լիկային չեն գտել։ Հղի կնոջը։ Լավ չի։ Ախր Ժաննա դարկի տեսքել չուներ։ Ով կմտածեր որ աչքներից տակից կփախնի ու մինչև հիմա չեմ բռնել։ Դե եթե եկելա սեյֆը թալանելու, ուրեմն իրանից ամեն ինչը պետք է սпасեր։ Մարդուն չճանաչած չեն մեղադրում։ Ոնց, աշկիս տեսածն եմ ասում։ Դու ավելովա գնա նստի այդ ոստիկանի տականջին։ Ինչքան շուտ իմանամ, որ բռնել են, այնքան հանգիստ կլինեմ։ Մտածում ես, որ ժամանակ կունենա սառը մտածելու, եղածը ցանր ու թեթևանի։ Հենց դրանից էլ ես վախենում եմ։ Լիկան հիմա այն վիճակում է, որ ամեն գնով կուզի արդարանա, թեկուզ աղբերներին փուռը տա։ Դու ասի, որ ես եմ իրան ստիպել, որ սուտ ասի, որովհետև ուզում եմ սպանություն իրա գլխին բարդեմ։ Հիմա ինչքան էլ փորձ Ալո։ Այո։ Ընդունարանի բուժքրոջ հետ եմ խոսում։ Ահա։ Ես Նատալին եմ բերել ձեզ մոտ։ Նատալի Կարապետյանին հիշեցիք ինձ։ Այո, հիշեցի։ Ուզում եմ իմանալ ո՞նց է ինքը։ Նատալի ընդունարան են տարել։ Շուտով կձնդաբերի։ Լավ։ Շուտով։ Լսի Աթոյան, դու օրենքի մարդ ես ու արի քո դիրքերում մնա, թե ով է իմ հարսը ես քեզնից շատ լավ գիտեմ, եղա՞վ։ Քաշը գերազանցված չէ։ Արա ես շատ գիտեմ, մեկ Արտաշատում ոչ բարեկամ ունենք, ոչ էլ հարազատ, հասկացա՞ր։ Դու ավելի լավ ա զբաղվի իրան գտնելով։ Ես չգիտեմ որտեղա։ Արա ինչ կարևոր է համարը դունից եմ իմացել կամ ոնց եմ իմացել, դա ինչ կարևոր է, դու քո գործով զբաղվի։ Դու իմ հարսի բարոյական նորմերի հետ գործ չունես, պարզարա։ Քո օրը եմ երթվում, ես դրանց սպանելու եմ։ Արա չեմ հասկանում, նոր լավ է, հիմա ինչ եղավ քեզ այդ աճանը։ Էմիլիայի սպահովա գժվել շատ նեղված աբոջան։ Երեխուս աչքերից արցունք բերողը չի ապրելու պա, չի ապրելու, արա հոգնել եմ արդեն, հասկանում ես, հերիքա էլի են վատ սերիալի տղեկի նման, արա մորթելու եմ, չի ապրելու, խեղտելու եմ, մորթելու եմ, հերիքա, ուղեղը տուրի շատ բամրոտ չի անում, արա։ Սրտովս գնա էլի պա։
Սպաս։ Մի հատ էս դեղը խմի ցավը։ Այն կոպտար է։ Արա գլխացավի դեղա, ցավը։ Բա չեմ ուզում։ Այ բալա գլխացավի դեղա, բռնի։ Բռնի ասում։ Թարգի էլի։ Հասկացա, բռնի մի րոպե սա։ Դխմի։ Բա ինչ ես անում, խմի։ Խմի ասում։ Դիբերատ խմի։ Խմի։ Այս խեղտեցի երեխուն։ Չեմ խեղտա, փրկում եմ։ Խղտի։ Բա ինչ ես անում, բա։ Խեղտի թո էդը։ Ну, всё, лава. Ха, лава. Има толхацал. Մայր, տարածքը ամբողջովին նայել ենք, կասկածյալ ինչ չեմ գտել։ Լավ չեք նայել։ Հնարավորինս ամեն ինչ արվել է։ Որ հնարավորինս ամեն ինչ անեիք, հիմա լիկան բաժնում կլիներ ու ես լիկային հարցեր կտայի, այլ ոչ թե քեզ։ Որոնում հայտարարեք բոլոր մեդիամիջոցներով, հեռուստատեսություն, ինտերնետ, տպագիր մամուլ, բոլոր տեղերը փակցրեք իրա նկարները։ Իմ ձեռքից այսքան ժամանակ ոչ մի կասկածյալ չի փախել ու ես իրան երկրորդ հնարավորություն չեմ տա։ Եղավ։ Ազատ եք, գնացեք։ Այսինքն մտածեցիր լիկանա։ Փաստորեն պայմանավորվել եք, որ պիտի գա։ Խել առաս, հա։ Ուղղակի ուրիշելով ունի հարազատ, ուրել փախնի վերջում իմ տունը գալու։ Սառա։ Մի հատ դեմքիս գնաես։ Դες դեբիլի տպավորություն եմ թողում։ Ինչ որ բան կա, որ ինձ չես ասում։ Ես ասեցի ոչ մի բան չգիտեմ։ Ահա։ Ես էլ հավատացի։ Այս ինչ վիճակը։ Ուտե վիճակը էլի հաստատ լիկայի վիճակից վատ չի։ Ես էլ մտածեցի կարող է լիկայից ինչ-որ նորություն ունենաս, փաստորեն դու էլ բան չգիտես։ Մեծ ընսարուն գնալուց հետո շատ ելույթ ունեցավ, հա։ Սառա։ Հլարի ամեն ինչ մի կողմ դնենք էլի։ Սառոյին էլ պիտի հասկանանք, ինքը տղամարդ է, այդ ո՞ր մի տղամարդ է դավաճանությունը կներիք, ասես։ Այն էլ ինքը, որ լիկային այդքան շատ է սիրում, ու ես, չգիտեմ, ռոբի մահվան չափ իրան հարված էր։ Տեսա ոնց է սիրում, գիտես, բերանին ինչ եկավ ասեց, շատ-շատ է սիրում։ Հլ գոհեղի աստուց, որ չի սպանել լիկային այդ ռոբեին։ Լսի, դու էլ ես նույն թելը թելում, ներվերովս գնա։ Բա ինչ անեմ, եթե հակառակի ապացույցը չունեմ, կասես։ Հերիք չի մենակ այն, որ լիկան այդ մարդուն չի ճանաչում, այդ բենո կոչվածին։ Ահա։ Հատես չի ճանաչում ու կանգնել է բոլորի ներկայությամբ ասում է, որ իրա սիրուհին է։ Չէ, ես պարադոքսը չեմ հասկանում, կբացատրես։ Մեկը լիներ ինձ բացատրեր։ Սառա։ Ինչքանով որ ես չեմ հավատում, որ լիկան կարա մարդա սպան լինի կամ դավաճանի Սառոյին, բայց լիքը փաստեր կան, որ իրա դեմ են, հասկանում ես։ Ու բացի դավաճանությունից ինքն էլ մարդասպանության մեջ է մեղադրվում ու ինքը չի պիտի փախներ, ինքը պետք է բացատրություն տար հիմա։ Լսի, լավ արել փախել, ես եմ ասել, որ փախնի։ Լավ արել։ Հետո ապրես։ Ինչ։ Ինչ, բա ինչ աներ, հա՞։ Գնար բանդ, հետո սարոն երեխուն ձեռից վերցնել, հա՞։ Սենց գոնե ազատության մեջ լինելու շանս ունի։ Հա, բայց մինչև երբ մեկը բռնելու են, չէ՞ իրան։ Այդ մահին ես դրա մասին չէի մտածում ընդհանրապես։ Ու աշխարհում լիքը մարդիկ կան, ովքեր հետախուզության մեջ են, ու իրաստեղն էլ գիտեն, բայց չեն բռնում։ Լիկային ինչի պիտի բռնեն։ Իսկ ուրա գնալու կասես, ոչ ծանոթ ունի, ոչ բարեկամ ունի, ոչ փող ունի մոտը, ոչ անձնագիր ունի, ոչ մի բան չունի իրա մոտ։ Չգիտեմ։ Չգիտեմ։ Դե ստանդ վիճակը ես ինչա։
գնել են։ Հա։ Բերեք մարգարիտ դիկի մայրը շուշուտ։ Կարող է դոզեն շատ ես տվել։ Էլոյին ունես գլխից խաղալու։ Գնում Ալեքսենց տուն։ Նրանցից ընդհանրապես հեռու մնա, լուրջ եմ ասում, թե չէ դրան կարող եք ազել մի օր գրակը գցան, հեռու մնա դրանցից։ Անաստուն են դրից։ Ով ինչ ուզում գրում է, ո՞ր մեկի բերանը փակես, առանց իմանալու ինչ ասես գրում են։ Դե թող դեմներս կանգնեն ասան, կտամ գլուխները կջարդեն։ Ինչ նման են ձեր երեխեքը։ Ոնց որ մի հորից ծնված լինեն։ Ճանաչում ես հասարակչական։ Իմ կանալներով լիկայ վրա եմ դուրս եկել։ Որտեղ է։ Լիկան Արտաշատի ծննդատանն է քնիչ։ Ճշտված ինֆորմացիա։ Ես հետ ինչպես ծովի։